Պարոն քաղաքապետ, հավականու անդամներ, հարգելի երևանցիներ, նախ ուզում եմ նշեմ այն երկու երեք կետը, ինչի համար ես կատեգորիկ մերժում եմ այս պրոցեսը։ Առաջինը դա այն է, որ ես կարծում եմ, սա բացարձակապես չի բխում Երևանի և ժողովրդավարության շահերից, իսկ երկրորդը այն գործիքակազմն է, այն շանտաժի ու սպառնալիքի լեզուն, որը օգտագործվել է Երևանի քաղաքի ավականու անդամների կամ արտահայտման վրա ազդելու համար։ Որպես նախաբան ասեմ, որ այս քվեարկության արդյունքների օրինականությունը արդեն իսկ կասկածի տակ է դրվում, քանի որ երեկ բացահայտվեց, որ ավականու անդամներին շանտաժի և սպառնալիքների ենթարկելով փորձել են ստորագրություններ կորզել կամ վկայություններ, ինչի առիթով իրազեկ քաղաքացիներ ՀԿ-ն դատախազություն հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել։ Հարգելի երևանցիներ, այս ոչ լեգիտիմ պրոցեսի ընթացքում բացահայտվեց կազմակերպիչների շանտաժային գործելաոճը ավականու անդամների վրա տարբեր լծակներ կիրառելով, ստիպել են կամ վայր դնել մանդատը կամ ստորագրել քաղաքապետի անվստահություն հայտնելու նախագծի տակ։ Ինչպես այս երեք տարիների ընթացքում, այնպես էլ հիմա նրանք ունակ չեն եղել պարզ քաղաքական հաշվարկներ իրականացնել։ Նրանք չէին հաշվարկել, որ գուցե հաջողվի որոշ մասին շանտաժի ենթարկել, բայց ոչ բոլորին։ Այս մարդիկ թրծվել են տարիներ պայքարի մեջ, և այս պարզ հաշվարկը նրանք չէին արել։ Մասնավորապես Լուսինե Մխոյանը և Գրիգորի Երիցյանը երեք բարձրաձայնել են, որ Արմեն Գալջյանն ու Լևոն Հովանիսյանը իրենց շանտաժի են ենթարկել։ Պարզ դարձավ, որ նրանց միակ մտավախությունը քաղաքապետի աճող և ԿՊ-ի նվազող վարկանիշն է։ Պարզ դարձավ, որ նրանք պատրաստ են տարբեր ճնշման լծակներ կիրառելով ավականու անդամներին դրդել բոյկոտի, ազդել նրանց ազատ կամ արտահայտման վրա և զրկել երևանցիներին նոր տրանսպորտային համակարգից, միևնույն ժամանակ վտանգին ենթարկելով նույն տրանսպորտային համակարգը։ Պարզ դարձավ, որ նրանք համար անձնային շահ կարիերան պաշտոնը վեր է դասվում հանրային շահից։ Նրանց պնդումները առաջ այն, որ քաղաքապետի հետ ավականու և կառավարության կապը խզվել է, այս հակահեղափոխական պրոցեսի ու շանտաժային գործիքակազմից պարզ է դառնում, թե ինչու։ Նրանք մոռանում են ասել, որ իրենց կապն է խզվել թե հեղափոխության արժեքների հետ, թե հեղափոխության հետ, հա թե ինչու են մարդիկ խզել ու խզում կապը կուսակցության հետ, հաշվի առնելով ավականու անդամների հայտարարությունները, թե ինչպես են իրեն շանտաժի ենթարկել, ակնհայտ է դառնում, որ այս քվեարկությունը չի կարող լեգիտիմ համարվել։ Այն պաս պատճառով, որ անօրինական գործիքակազմ է կիրառվել ավականու անդամների որոշման վրա ազդելու նպատակով, չունենալով ոչ մի փաստ, ԿՊ-ին պատկանող ՀԺ լրատվական կայքը պարզագույն դեղին մամուլի ոճով կազմակերպում է ծիծաղ առաջացնող ցեղ շպրտոցի, ինչը միայն այդ կայքին է հեղինակազրկել, իսկ հարային հեռուստաընկերությունը կամ առամարել, իսկ վերջին ամիսներին ևս լծվել է սպասարկել է ոչ թե հանրային, այլ նեղ կուսակցական շահերը, սևացնելով քաղաքապետին։ Այս գործընթացը ոչ միայն լեգիտիմ չէ տեխնիկապես, այլ լեգիտիմ չէ հանրության գերակշիռ մասի համար։ Հարգելի ավականու անդամներ, դուք որպես հեղափոխական դաշինքի ներկայացուցիչներ, անգամ եթե տարբեր պատճառներով կողմ եք քաղաքապետի փոփոխությանը, միևնույն է, պետք է հասկանաք, որ այս գործիքակազմը շանտաժն ու սպառնալիքը անթույլատրելի են։ Իմ քայլը դաշինքը ԿՊ չէ, ինչպես փորձ է արվել ներկայացնել, այն ստապես հեղափոխությունի ոչ ստանդարտ իրավիճակում և ձևավորվել շատ տարբեր մարդկանցով, իսկ Երևանի բնակիչները իրենց ձայն են տվել ոչ թե ԿՊ-ին, այլ հեղափոխության դաշինքին։ Դուք եք մերժել 2018 թվականի այն արժեհամակարգը, որի միջոցով առաջ էր տարվում այս պրոցեսը, մերժեք նաև հիմա։ Դուք պատասխանատու եք ոչ միայն երևանցիների, այլ նաև ինքները ձեր խեղճի առաջ, չէ՞ որ քվեարկելով
հակամարտությունների հանրության կողմից։ Հանրությունը հստակ դեմ է արտահայտվել այս անարդարությանը։ Այսպիսով նրանք խզելով կապը հեղափոխության հետ, խզել են կապը հեղափոխական արժեքների հետ, եւ բնական է, որ մարդիկ հենց դրա համար են լքում քպշարքերը։ Հարգելի ավականու անդամներ, քվեարկեք ձեր խղճով եւ համոզմունքներով, ինչպես որ արմատությունների միջոցով։ Ոչ ոք թող չմոռանա, երբ Սերժ Սարգսյանը տեխնիկապես ընտրվեց վարչապետ, ինչ եղավ։